Սիրելի իմ ժողովուրդ, եթե ցավում է ձեր ոտքերը, երակները, այտուցվում է մի փոքր նստելուց մանավանդ ամառվա շրջանում, ապա ձեզ կօգնի խնձորի քացախը։ Խնձորի քացախը ինչպես պետք է օգտագործել, որպեսզի խնդիր չառաջանա ձեր ստամոքսի հետ, ապա անպայման սկզբում 1 թեյի գդալ խմում ենք քունջութի յուղ, կես ժամ հետո խմում ենք խնձորի քացախը գոլ ջրի մեջ բացում ենք, խնձորի 200 գրամ ջրի մեջ լցնում ենք 1 թեյի գդալ խնձորի քացախ և օգտագործում ենք կես թեյի գդալ մաքուր անարատ մեղր։ Այս բոլորը խառնելուց հետո խմում ենք, իսկ երեկոյան ոտքերը դնում ենք քացախաջրի մեջ, ընդ որում 5 լիտր գոլ ջրի մեջ մի փոքր տաք վիճակով ավելացնում ենք կես բաժակ խնձորի քացախ և պահում 20 րոպե։ 20 րոպեից հետո մենք մերսման շարժումներ ենք անում ոտքերի շրջանում և ավելացնում ենք քացախը ուղղակի մաքուր ընտիր բռան մեջ լցնելուց հետո շփում ենք և ոտքերին, և ձեռքերին, և մերսման շարժումներ անելուց հետո կես ժամ հետո քնում ենք, առավոտյան վեր ենք կենում, լոգանք ենք ընդունում և նորից այս ձևով յուղը, քացախը մեղրով և ջրով և երեկոյան լոգանքի ձևով քացախը իհարկե տաք ջրի մեջ և անպայման շփումով և պատկերացնում եք ձեր ոտքերի վիճակը և այնտեղ մազանոթներ չեն առաջանա և երակները կլինեն ավելի պատերը առանցքական և ոտքերը չի ցավա և չի այտուցվի, խնդրում եմ իմ շատ սիրելի ժողովուրդ, այս բաղադրությունը տարածեք, որովհետև այն կարևոր է յուրաքանչյուրին, մանավանդ կանանց համար, որոնք կամ ծանր աշխատանք են անում, կամ ոտքի վրա են, կամ իհարկե տղամարդիկ եթե ծանր աշխատանք են անում, կամ վարսավիրները, որ անընդհատ իրենց գործը կապված է ոտքերի վրա աշխատելով։ Սիրելի իմ ժողովուրդ, կատարեք այս բոլոր բաղադրությունները, խնդրում եմ, որպեսզի լինեք միշտ առողջ և ամենակարևոր, որակյալ ծերություն ունենաք։ Սիրում եմ ձեզ։